Մեր փորձերը հիմնականում մենք կատարում ենք վակուումում եւ ցածր ջերմաստիճաններում։ Այս եղանակը թույլ է տալիս քիմիական փորձերը կատարել առանց լուծիչի, հետո արդեն մոդելավորել տարբեր փոխազդեցություններ։ Մոլեկուլի ուսումնասիրման կենտրոնի օպտիկական սպեկտրոսկոպիայի լաբորատորիայում մշակում են նոր մեխանիզմներ դեղամիջոցների ստեղծման համար։ Այստեղ մենք օգտագործում ենք բարձր վակուումային համակարգ, հեղուկ ազոտ, որով կարողանում ենք ստանալ 77 կելվինից մինչև սենյակային եւ ավել բարձր ջերմաստիճաններ։ Սարքերը հին են, բայց գիտնականներին ուրախացնում է փաստը, որ ստանում են ճշգրիտ տվյալներ եւ տպագրում բարձր գործակցով ամսագրերում։ Քիմիական փոխազդեցությունների կայուն հերթականության ռեակցիաների մոդելավորման հարցում գիտական թիմին օգնում է կրիոստատը։ Մնացորդային գազերի անալիզատորը, որը իրենից ներկայացնում է մնացորդային գազերի կարծես թե փոքրիկ մաս սպեկտրոմետր, փոքր զանգված ունեցող։ Այս անալիզատորի միջոցով կտեսնենք, թե ինչ միացություններ են գոյացել։ Գիտության կոմիտեից ստացել են դրամաշնոր պարզելու նոր ռեակցիաներ եւ դրանից բխող մեխանիզմներ։ Օրգանիզմում նիտրատային կոմպլեքս առաջանում է հեմոգլոբինի թթվածային եւ ազոտի օքսիդի փոխազդեցության արդյունքում։ Ծծմբաջրածինը եւս առաջանում է օրգանիզմում որպես ազդանշանային մոլեկուլ։ Հիմքում փորձերն են պարզից բարդ թթվածնից միջև ծծմբաջրածին։ Գործընթացների միջավայրում օգտագործում են ցածր ջերմաստիճաններ, ցանկացած պահի կարող են փոխել միջավայրը պարզելու նոր միացությունների առաջացումը։ Հետևում ենք ռեակցիան սպեկտրոսկոպիկ մեթոդներով եւ երբ որ պետք է կաղնացնում ենք ռեակցիան եւ ուսումնասիրում ենք միջանկյալները։ Հետո ջերմաստիճանը փոխելիս կարելի է հետևել ռեակցիան մինչեւ վերջ։ Բարդ քիմիական գործընթացը պատկերացնելու համար գիտնականը օրինակով է բացատրում։ Հեմոգլոբինի մետաղի ատոմը երկաթն է, կարող են փոխարինել քրոմով, մանգանով, կոբալտով, փոխել էլեկտրոնային կառուցվածքը պարզելու, ինչպես է կենտրոնական ատոմաէլեկտրոնային կառուցվածքը ազդում նոր ռեակցիաների ստեղծման վրա։ Մենք չենք արտադրում դեղամիջոց մեր արդյունքների իման վրա եւ մեր նմանների հազարավոր գիտնականների ուրիշները կարող են արդեն ստեղծել այդ դեղամիջոցները հասկանալով մեխանիզմները։ Սպեկտրոսկոպիայի մեթոդները օգտագործվում են ատոմների, մոլեկուլների եւ նրանցից կազմված մարմինների էներգետիկ առուցվածքների հետազոտման համար։ Այս ուղղությունը կիրառվում է վելուցական քիմիայում նոր նյութերի հայտնաբերման համար։ Այս լաբորատորիայում է բացահայտվել տարբեր լուծույթների թափանցելիության հաստատումը, մոլեկուլներում ատոմների կամ քիմիական խմբերի մոտ առկա էլեկտրական դաշտերի մեծությունները։ Վահե Դավթյան, Տիգրան Բաբայան, Հյուրեր։